Եթերում լորու Մարզպետանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի Մարզպետանի ժամհաղորդումն է, ես Նատալիա Օսյանն եմ, բարև ձեզ։ Սեպտեմբերի 11-ին լորու Մարզպետ Արթուր Նալբանդյանն անցկացրեց հերթական աշխատանքային խորհրդակցությունը։ Նա շնորհավորեց համայնքների նորընտիր ու վերընտրված ղեկավարներին, ավականո նորընտիր անդամներին։ Մարզպետը կարևորեց այն հանգամանքը, որ 18 համայնքներում նոր ղեկավարներ են ընտրվել, առավել ևս, որ դա կատարվել է բացառապես ժողովրդի կամքով, և ոչ ոք նրանց փոխարեն քաղաքական վճիր չի կայացրել։ Ուրախալի է, որ հատկապես քաղաքային համայնքներում կայացած է ավականո ինստիտուտը, ինչի վկայությունը Վանաձորում առաջադրված 52 թեկնածուների փաստն է, ասել է Մարզպետը։ Ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Սևակ Հովանիսյանը ներկայացրեց սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշները 7 ամսվա կտրվածքով, նշելով, որ սեփական եկամուտների հավաքագրումը կատարվել է ընդամենը 78.8%-ով, նախորդ տարվա 98.8%-ի դիմաց։ Գույքահարկի հավաքագրումը կազմել է 85%, հողի հարկին ընդամենը 64.5%։ Հողի հարկի գծով սահմանված պլանից մարզի համայնքները ետ են մնացել 96 միլիոն դրամով, ի դեպ նախորդ տարվա ցուցանիշներից ետ է մնում 77 համայնք։ Ընտրությունները ետևում մնացին, համայնքների ղեկավարներն այլևս չեն կարող պատճառաբանել, որ թերացումները պայմանավորված են թիմ ընտրություններով։ Այն համայնքներում, որտեղ վերընտրվել են նախկին համայնքապետերը, կշարունակեն կատարել իրենց պարտադիր լիազորությունները հարկերի հավաքագրումը։ Մյուս 18 համայնքների ղեկավարներին փոխմարզպետերը և նախկին համայնքապետերը կծանոթացնեն գործընթացին, ասաց Արթուր Նալբանդյանը։ Նա տեղեկացրեց, որ նույն օրը խորհրդակցություն կանցկացվի հարկերի հավաքագրումը վերահսկելու նպատակով կազմված աշխատանքային խմբի մասնակցությամբ ու առավել մանրամասնորեն կքննարկեն անելիքները։ Քաղաքաշինության վարչության պետ Արմեն Ջանասյանը ներկայացրեց պետ բյուջեից ֆինանսավորվող երրորդ հրատապով ծրագրերի ընթացքը։ Նա տեղեկացրեց, որ փաստացի կատարողականը կազմել է 61%, շինաշխատանքների ֆինանսավորումը կազմել է 621 միլիոն դրամ, 54.5% կատարողականի դիմաց։ Ջանասյանի վստահեցմամբ աշխատանքներն ընթանում են սահմանված գրաֆիկով։ Օրերս խորհրդակցություն է անցկացվել տեղեկացիչների մասնակցությամբ, տեղեկացվել է որոշ թերացումների մասին, տեղեկացիչները պարտավորվել են հետևել թերությունների վերացմանը։ Գյուղատնտեսական աշխատանքների ընթացքը ներկայացրեց գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետ Գրիգոր Հակոբյանը։ Նրա տեղեկացմամբ նախորդ տարի գյուղացիական տնտեսություններին տրված ծերմացում ետ է վերադարձրել ընդամենը 5 համայնք 3 միլիոն 600 000 դրամի չափով, թեև փոստացել են թիմ ընտրություններից հետո ավելի լրջորեն զբաղվել այս հարցով։ Այս տարի 500 տոննա դիզվառելիքի պահանջարկ է ներկայացվել կառավարությանը, այժմ վճարվել է 105 տոննայի դիմաց, վճարվել է 36 միլիոն 93 000 դրամ։ Մարզպետը հանձնարարեց դիզվառելիքը շատ կարճ ժամանակամիջոցում տրամադրել այն գյուղաբնակներին, ովքեր վճարել են վառելիքի համար։ Վարարտանյութի բաշխման ու գումարների հավաքագրման գործընթացն իրականացվել է ամբողջությամբ։ Արթուր Նալբանդյանն անդրադարձավ նաև առաջիկա տոնակատարությունների կազմակերպչական աշխատանքներին։ Սեպտեմբերի 21-ին անկախության տոնին Մարզկենտրոնի հայքի հրապարակում կկազմակերպվի համերգային ծրագիր հրավառություն։ Հոկտեմբերի 1-ին կնշվի ծերերի միջազգային օրը, այցելություն կկատարվի Վանաձորի ծերատուն։ Հոկտեմբերի 7-ին կնշվի ուսուցիչների տոնը և ավանդական դարձած բերքի տոնը։ Ուսուցիչների տոնի կապակցությամբ կպարգևատրվեն մի շարք ուսուցիչներ, մինչդեռ բերքի տոնը Մարզպետի առաջարկով կնշվի այլ ձևաչափով։ Նա հանձնարարեց կոնկրետ առաջարկություններ ներկայացնել ու կազմել միջոցառման ծրագիրը։ Եթերում Մարզպետանի ժամն է։ Արդեն պատմեցինք, որ Մարզպետանի ամենշաբաթյան ինստի ընթացքում լորու Մարզպետը դրական է գնահատել սեպտեմբերի 9-ին անցկացված ընտրությունները։ Մեր թղթակից Աննա Պեչենևսկայան տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների թեմայով զրուցել է լորու Մարզպետի հետ։ Մարզի 96 համայնքներում անցկացված ընտրություններում խախտումների վերաբերյալ լուրջ բողոքներ չեն եղել։ Պատմություն դարձան տեղական ինքնակառավարման մարմինների հերթական ընտրությունները։ 19 կազմակերպության կողմից դրանց ընթացքին հետևեցին 1150 դիտորդներ։ Կարճաժամկետ դիտորդական առաքելությունը իրականացրին նաև միջազգային դիտորդները։ Լորու Մարզպետ Արթուր Նալբանդյանը, կարևորելով դիտորդական առաքելության իրականացումն ու հաշվի առնելով նրանց եզրակացությունն ու գնահատականը, նկատում է, որ մարզում ընտրություններն անցան բարձր մակարդակով, առանց ցնցումների և արտառոց միջադեպերի։ Առիթից օգտվեմ, շնորհավոր եմ բոլոր այն համայնքի ղեկավարներին, ովքեր նոր են ընտրվել, շնորհավոր եմ վերընտրված համայնքի ղեկավարներին և ավականիներին, հուսով եմ, որ նրանք, երբ որ կանցնեն պաշտոնավարման, անպայման կարդարացնեն իրենց ընտրողների հույսերը։ Մարզկենտրոնը քաղաքապետ վերընտրեց Սամվել Դարփինյանին, Աղթալայում ևս համայնքի ղեկավարը վերընտրվել է։ Փոխարենը Ստեփանավանն ու Տաշիրը նոր ղեկավարներ ունեցան։ Մարզի 16 գյուղական համայնքները ևս Ասնվածոր, Լեռնապատ, Կատնախբյուր, Լորիբեր, Տարևածակ, Հաղպատ, Թեղուտ, Ճոճկան, Դսեղ, Մեծայրում, Այգեհատ, Շնող, Աքորի, Արևաշող, Մեծբառնի և Ապավեն ևս նոր գյուղապետ են ընտրել։ Սա էլ ըստ մարզպետի իր բացատրությունն ունի և պատահական չէ։ Սա խոսում է այն մասին, որ ժողովրդը իրոք փոփոխությունների կարիք ուներ և ինքը որոշում կայացրեց, որ պետք է 18 համայնքներում փոխվեն համայնքի ղեկավարները։
Կարևորագույն խնդիրներից մեկը, որ առանձնացնում է մարզի ղեկավարը, համայնքներում ընտրողների ակտիվությունն է, նշելով, որ յուրաքանչյուր քվե բնակչի կամքի դրսևորումն է։ Սա նշանակում է, որ ազգաբնակչությունը մտահոգ է համայնքի խնդիրներով։ Գործընթացում մեծ է նաև տեղամասային ընտրական հանձնաժողովների դերը։ 96 համայնքում ունենալ ընտրություններ և դանել պատվով առանց ավելորդ լարվածությունների։ Սա էլ վկայությունն է այն բանի, որ ժողովուրդն ու իշխանությունն արդեն քաղաքականապես պատրաստ են ընտրություն ասված լուրջ երևույթին, ընդգծում է Մարզպետ Նալբանդյանն ու համոզմունք հայտնում, որ տարեց տարի մարզում ընտրությունները կանցնեն առավել բարձր մակարդակով։ Աննա Պեչենևսկայա, Վազգեն Մինասյան, Մարզպետարանի ժամ։ Կառավարության վարկային ծրագրով իրականացվող համայնքների գյուղատնտեսական ռեսուրսների կառավարման և մրցունակության ծրագրի առաջնային նպատակն է Հայաստանի գյուղատնտեսության ոլորտում աջակցել նոր արտադրատեսակների, տեխնոլոգիաների, մեխանիզմների ստեղծման ու տարածմանը։ Լոռու մարզի Դսեղ համայնքում ծրագրային առաջին փուլով հիմնվել է 280 ընտանիքից կազմված արոտ օգտագործողների կոոպերատիվ։ Այս փուլով նախատեսված էր նաև ջրարբիացումն ու ճանապարհի վերականգնումը։ Ծրագիրը թևակոխել է երկրորդ փուլ, որով նախատեսված է մեխանիզմների և մեքենաների տրամադրում, գյուղացում գյուղտեխնիկայի հաշկավոր, թեև համայնքի միջոցները սուղ են։ Այս հարցում օգնության է հասել Մարզպետարանը։ Մենք պետական բյուջեից այն գումարները, որ ստանում ենք մարզերի համաչափ զարգացման համար, ծրագրից 25 միլիոն դրամ հատկացրեցինք և համայնքների ներդրումը կլինի այդ ծրագրի շրջանակներում։ Անհրաժեշտ երկու միավոր տեխնիկան հասել է գյուղացում՝ Բելարուս տիպի տրակտոր և հակավորող։ Նույն տեխնիկայի հայտը ներկացրել էր նաև Լորուտ համայնքը։ Այստեղ էլ, ինչպես և Ահնիցորում, աթանում և շամտում տեխնիկան տեղ է հասել։ Դսեղը տեխնիկայի պակաս դեռ ունի, այժմ սպասում են ևս 3 միավոր տեխնիկայի։ Սա արդեն հողերը վարելու համար։ Գյուղացին գոհ է, մնում է աշխատել, իսկ դրա արդյունքը շատ շուտով զգացնել կտա։ Հաստատ համոզված եմ, որ գյուղատնտեսության մեջ փոփոխություն կլինի դեպի լավը, շատ լավ ծրագիր է։ Մենք էլ համոզված ենք, որ մեխանիզմը կծառայի հասարակությանը։ Էլի մենք ուզել ենք թրթուրավոր տրակտոր հողերը վարելու համար, տրակտորի հետ կլինի ուրեմն գութանը, կուլտիվատորը։ Մինչ ծրագրի մեկնարկը, մարզի ղեկավարությունը մարզում ծրագիրն իրականացնող թիմը եղել են տարբեր համայնքներում, անցկացրել ընդհանուր ժողովներ, դիտարկել համայնքների առաջարկությունները, եկել ընդհանուր հայտարարի։ Անհրաժեշտ դրամական միջոցների տրամադրումը ևս Մարզպետարանի կողմից չի ուշացել։ Խնդրանքով դիմել ենք ծրագրի ղեկավարին, Մարզպետին, ովքեր որ ուժանդակել են մեզ, իմանալով մեզ համար շատ անհրաժեշտությունը ծրագրի մեջ մտնելու։ Լոռու մարզի գյուղատնտեսության ոլորտը լուրջ բարեփոխումների փուլում է։ Մոտկոր աշխարհի բոլոր գյուղերում իրականացվում է արոտավայրերի ծրագիր, որով նախատեսվում է գյուղտեխնիկայի տրամադրում այդ համայնքներին։ Սա հնարավորինս կհեշտացնի գյուղացու չարքաշ գործը։ Իսկ սկզբանե նախատեսված էր, որ անհրաժեշտ միջոցների 20%-ը տրամադրելու է համայնքը, սակայն վերջինիս միջոցները սուղ են, պայմանները ծանր։ Դուք տեսակ դսեղում, որ ջրարփիացման խմոց էր դրած, այդ խմոցով, ասենք, օգտվում են ամբողջ համայնքի անասուններ, անասնակալխականակ, առավոտյան և երեկոյան։ Մինչև այդ գոյատնայեցիք են մեր պապենական գորերներ դրած, որոնք այսօր ի վիճակի չեն, այդքան գլխականակ, անասնակալխականակ ապահովելու։ Այդ իսկ պատճառով նաև վերանորոգել ենք համայնքի ներսում այդ մի խմոցը։ Թեև եղել են որոշ համայնքներ, որոնք հայտնվել են ծրագրից դուրս մնալու վտանգի առջև, բացատրական աշխատանքների և հանդիպումների արդյունքում խնդիրը հարթվել է։ Փոքր, բայց և այնպես իր ներդրումը ծրագրի իրականացման գործում համայնքը ևս ունեցել է։ Գյուղտեխնիկայի հատկացումը կավարտվի մինչև եկող տարվա մայիս։ Արդյունքում համայնքներն ի վիճակի կլինեն եկող գյուղատնտեսական տարում լավագույնս կազմակերպել բերքահավաքը և անաստագերի կուտակումը, իսկ ծրագրի վերջնական արդյունքին հասնելու համար երրորդ փուլով արդեն նախատեսվում է ստեղծել վերամշակման արտադրամաս, կստեղծվի նաև սպանդանոց, սա նպաստելու է, որ գյուղացին ոչ միայն ավել գումար չծախսի, այլև տնտեսի, այսինքն առանց միջնորդների տեղում կազմակերպելու է կաթի մթերումը կամ անասունների հանձնումը։ Դսեղում նախատեսվում է նաև անմշակ մնացած և խոթարքների վերածված վարելահողերը կրկին դնել ցանքսերի տակ։ Աննա Պեչենևսկայա, Վազգեն Մինասյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը։ Սեպտեմբերի 1-ին մարզի բոլոր ուսումնական հաստատությունները բացեցին դռները դիմավորելու նոր ուսումնական տարին։ Մարզի բոլոր կրթօջախները պատրաստ են 2012-ն անցկացնել բարձր մակարդակով։ Գիտելիքերն առանց ուսացումների դիմավորելուն չխանգարեց անգամ որոշ դպրոցներում ընթացող շինարարական աշխատանքները։ Լոռու մարզպետն ավելի քան վստահ է, որ շինաշխատանքները ուսումնական պրոցեսին չեն խանգարի։ Կային դպրոցներ, որտեղ փոքր շինարարական աշխատանքներ էին կատարվում և ժամկետների մեջ չհասցրին ավարտել։ Հիմա զուգահեռ շինարարական աշխատանքները ընթացքի մեջ են, բայց ես վստահեցնում եմ բոլորին, որ ուսումնական պրոցեսներին շինարարությունը ոչ մի ձևով չի խանգարում։